Ողջույն, կարծես մեզ եւ մեր ծրագիրն արդեն հասցրեցիք ճանաչել։ Հիշեցման կարգով ասեմ, որ EduVen Hub-ը շարժական ինովատիվ կրթարան է, որն արդեն հասցրել է անցնել ավելի քան 18000 կիլոմետր եւ տարածել մեդիակրթություն երիտասարդների շրջանում, հատկապես նրանց, ովքեր ապրում են գյուղական համայնքներում։ Որպեսզի պատկերացնեք, թե 18000 կիլոմետրը որքան է, բավական է հիշել, որ օրինակ Երևանից Լոս Անջելես 11000 կիլոմետր է։ Edu բառը education, կրթություն բառի կրճատ տարբերակն է։ Վենը մեր ծրագրի սիմվոլ եւ տրանսպորտային միջոց մեքենայի թափքի տեսակն է, իսկ hub-ը նշանակում է հանգույց, այսինքն շարժական կրթական հանգույց։ Ծրագիրն իր տեսակի մեջ առաջինն է ԱՊՀ տարածաշրջանում, որը հասցրել է մեդիակրթություն տարածել ոչ միայն Հայաստանի տարբեր մարզերում, այլ նաև Ռուսաստանում, Վրաստանում եւ Ուկրաինայում։ Ընդ որում այս բոլոր երկրներ մեր թիմն ուղևորվել է հենց մեր Ven տեսակի ավտոմեքենայով։ Արդեն այս տարի որոշեցինք մեդիագրագիտության դասընթացները տեղափոխել նաև on-line հարթակ եւ այս փուլում նկարել 10 վիդեոդաս։ Դիտելով EduVen Hub-ի վիդեոդասերը դուք կստանաք հնարավորություն մասնակցելու մրցույթի պայմանները հետևյալն են. անհրաժեշտ է դիտել բոլոր 10 վիդեոները, այնուհետև մենք ձեզ կուղարկենք թեստային հարցեր եւ մեկ առաջադրանք։ Թեստային հարցերին ճիշտ պատասխանած եւ առաջադրանքը կատարած մասնակիցները կստանան հնարավորություն շահելու տարբեր մրցանակներ, այդ թվում GoPro ոճի տեսախցիկներ եւ Երևանում անցկացվելիք երկօրյա կրթական սեմինարի տոմսեր։ Այս վիդեոդասի ընթացքում ձեզ կներկայացնենք այն սոցիալական ցանցերը, որոնց մասին դեռ չենք խոսել կամ քիչ ենք խոսել։ Կպատմենք նաև, թե ինչպես հայտնի սոցիալական ցանցերում կարող եք բացել բլոգային ալիք, վերջում կներկայացնենք նաև մի քանի հետաքրքիր փաստեր թեմայի վերաբերյալ, ինչպես նաև կներկայացնենք Erasmus+ ծրագիրը։ Ժոր, իսկ բացի այն սոցկայքերից, որոնց մասին արդեն հասցրել ենք խոսել, էլ ինչ սոցկայքերից ես օգտվում։ Բացի արդեն իսկ թվարկված սոցիալական հարթակներից, ես նախընտրում եմ օգտվել Couchsurfing-ից, որը որ բավականին օգտակար հարթակ է հիմնականում ճանապարհորդների համար, որի միջոցով նրանք կարողանում են հանդիպել նոր մարդկանց տարբեր երկրներում, ինչպես նաև գտնել անվճար կացարան։ Իսկ դու? Ես վերջերս ներբեռնել եմ Reddit-ը, ինձ բավական հետաքրքիր է, հատկապես մի խումբ, որտեղ վերջերս գրանցվել եմ եւ որտեղ տարբեր մարդիկ հարցեր են տալիս, խորհուրդ են հարցնում ու շատ հետաքրքիր քննարկումներ են ընթանում։ Քանի որ նախորդ վիդեոդասերից հետո մեծ հետևողներից շատերը ցանկանում էին իմանալ, թե ինչպես կարող են միանալ EduVen Hub-ի թիմին, մինչ բուն թեմային անցնելը, կուզեմ մի քանի բառով ձեզ պատմել այս պարզ քայլերի մասին։ Եթե ցանկանում եք միանալ մեր թիմին, ապա կարող եք մեր էլեկտրոնային հասցեին նամակ ուղարկել թեմա դաշտում նշելով կամավորություն բառը։ Մենք կկարդանք ձեր նամակն ու անպայման կասենք, թե ինչ է պետք անել դրա համար։ Նախորդ վիդեոդասերում հասցրեցինք ձեզ պատմել տարբեր սոցկայքերի մասին ու բացատրել, թե ինչպես են դրանք օգտագործվում վիդեոբլոգինգի կամ առհասարակ բլոգինգի համար։ Այս վիդեոդասի ընթացքում կփորձենք անդրադառնալ եւս մի քանիսին։ Սկսենք Pinterest-ից։ Այն այսպես ասած ֆոտո հոսթինգ է, սոցիալական ինտերնետ ծառայություն, որը թույլ է տալիս մարդկանց հավաքել գաղափարներ ու այսպես ասած ամրացնել դրանք, անգլերեն ասած pin անել։ Like flower things, tattoo things, sushi burger thing. That's a thing. Yeah, absolutely. And just wait till you see yourself in these things. See? With endless things to get into, you just might surprise yourself. Ընդ որում, որքան էլ որ այս սոցկայքը հայտնի է իր այսպես ասած էսթետիկ կոնտենտով, այստեղ կարելի է գտնել ու հավաքել ամենատարբեր գաղափարներ, սկսած ինտերնետ դիզայնից մինչև օրինակ տան շինարարության համար անհրաժեշտ նյութեր եւ սարքավորումներ։ Եթե դուք դեռևս գրանցված չեք Telegram-ում, բայց պարբերաբար տարբեր տեղերից լսում եք այս հավելվածի մասին եւ մինչև վերջ չեք հասկանում, թե ինչ է այն իրենից ներկայացնում, ապա այս անդրադարձը հենց ձեզ համար է։ Telegram-ը ստեղծվել է 2013 թվականին Պավել Դուրովի կողմից, ով ստեղծել է նաև Vkontakte.ru սոցիալական ցանցը։ Telegram-ը նամակագրության համակարգ է, որի հիմքում դրված է անվտանգության ու գաղտնիության սկզբունքը։ Այստեղ կարող եք փոխանակվել նամակներով, նկարներով, վիդեոներով, ինչպես նաև տարբեր ֆորմատի մինչև 1.5 GB ծավալ ունեցող ֆայլերով։ Այստեղ կարող եք նաև ստեղծել
խմբեր մինչև 200,000 մասնակիցների համար, ինչպես նաև կարող եք ստեղծել ալիք, որտեղ կարող եք կիսվել ձեր բովանդակությամբ անսահմանափակ թվով մարդկանց հետ։ Դուք հեշտությամբ կարող եք գտնել եւ գրել ձեր կոնտակտներին, ովքեր իրենց հեռախոսներում ունեն Telegram-ը եւ արդեն գրանցված են այնտեղ։ Բացի անձնական օգտագործումից, այն հարմար է նաև կազմակերպություններում փոքր թիմերի հաղորդակցությունը կազմակերպելու համար։ Հաջորդը WhatsApp-ն է կամ ինչպես բոլորի շրջանում տարածված է WhatsApp-ը, հայտնի մեսենջերը, որն իրականում ծառայություն է հենց հաղորդագրությունների փոխանակման համար։ Այստեղ կարելի է ուղարկել եւ ստանալ նամակներ, ձայնային հաղորդագրություններ, վիդեոներ եւ այլն։ Հայտնի մեսենջերը ստեղծվել է 2009 թվականի փետրվարի 24-ին Կալիֆոռնիայում։ LinkedIn-ը ամերիկյան սոցիալական ցանց է, ստեղծված 2002 թվականին։ Դրա հիմնական նպատակը եղել եւ մնում է մասնագիտական ցանցի ստեղծումը եւ կարիերայի աճի զարգացումը։ LinkedIn-ի միջոցով մարդիկ պոտենցիալ գործատուներին ինֆորմացիա են տալիս իրենց մասնագիտական գիտելիքների եւ հմտությունների մասին, հնարավորություն ունեն նաեւ կիսվելու իրենց ռեզյումեներով։ Իսկ գործատուները կարող են գտնել իրենց անհրաժեշտ մասնագետներին։ Վերջին տվյալներով այժմ աշխարհում LinkedIn-ում գրանցված է շուրջ 774 միլիոն օգտատեր։ Այսօր կփորձեմ ձեզ ավելի մանրամասն ներկայացնել, թե ինչպես կարող եք Facebook-ում ստեղծել էջ, բլոգային հարթակ եւ այնտեղ տեղադրել տարատեսակ նյութեր։ Քայլ առաջին. Edge բացելու համար նախ եւ առաջ անհրաժեշտ է մտնել ձեր Facebook-յան հաշիվ եւ գլխավոր edge-ի I այս նշանից ընտրել edge-եր կամ pages տողը եւ սեղմել դրա վրա։ Այստեղ կբացվի պատուհան, որտեղ դուք պետք է լրացնեք 3 կարևոր կետեր։ Սկզբի տողում նշում եք ձեր edge-ի անունը, բլոգի անունը։ Երկրորդ տողում նշում եք ձեր edge-ի ժանրը, այսինքն թե որ ոլորտին է վերաբերում ձեր բլոգը։ Օրինակ, կարող եք ընտրել ճանապարհորդություն, սպորտ, բյութի, հումոր եւ այլն, կամ ընտրել ուղղակի առաջարկվող տարբերակներից։ Երրորդ հատվածում արդեն պետք է լրացնեք ձեր edge-ի շատ կարճ նկարագրությունը, որն էլ հետագայում հասանելի կլինի այցելուներին։ Օրինակ, կարող եք նշել բարի գալուստ իմ բլոգ, որտեղ ես պարբերաբար ձեզ կներկայացնեմ հետաքրքիր բաղադրատոմսեր, ուտեստերի մասին եւ այլն։ Նշված քայլերը կատարելուց հետո պետք է ներբեռնել ձեր edge-ի ավատարը, գլխավոր նկարը եւ cover նկարը, ետնանկարը։ Անմիջապես edge-ի անվան տակ կտեսնեք Create Username տողը։ Միշտ հիշեք, որ username-երը չեն կարող կրկնվել, քանի որ դրանք հանդիսանում են դեպի ձեր edge տանող հղման ունիկալ մաս։ Ուստի փորձեք ընտրել այնպիսի username, որը որ յուրահատուկ է եւ միայն այդ դեպքում Facebook-ը թույլ կտա ընտրել այն։ Հաջորդ քայլը Edit Page Info բաժնում պետք է լրացնեք edge-ի տվյալները, հասցե, հեռախոսահամար, կայքի հղում, եթե այդպիսին կա եւ այլ տվյալներ։ Հետագայում արդեն Page Settings բաժնից կարող եք ընտրել տարբեր թեմպլեյթներ կամ փոփոխել այլ ֆունկցիաներ կապված edge-ի դիզայնի հետ ըստ ձեր նախասիրությունների։ Տվյալ քայլերը կատարելուց հետո ձեր edge-ն արդեն պատրաստ է։ Կարող եք այստեղ ներբեռնել ձեր առաջին նյութերը եւ հրավիրել ձեր ընկերներին, որպեսզի միանան ձեր edge-ին։ Դրա համար անհրաժեշտ է ձեր edge-ի աջ անկյունից սեղմել այս կետերը, ընտրել Invite Friends տողը եւ հրավիրել ընկերներին։ Շնորհավորում եմ, ձեր բլոգային edge-ը Facebook-ում արդեն պատրաստ է։ Սակայն պետք է հիշել, որ սա ընդամենը սկիզբն է եւ այսուհետ դուք պետք է հնարավորինս ակտիվ փորձեք անընդհատ նյութեր եւ նոր բովանդակություն տեղադրել այնտեղ։ Երևի հիմա կհետաքրքրի, թե ինչպես է դա տեղի ունենում։ Իրականում Facebook-ում նյութեր տեղադրելու համար գոյություն ունի երկու հիմնական տարբերակ։ Առաջինը պարզապես որպես admin այցելում եք ձեր edge եւ այնտեղից տեղադրում ցանկացած բովանդակություն։ Սակայն վերջին տարիներին Facebook-ը ստեղծել է նաեւ հատուկ հարթակ, որը կոչվում է Creator Studio, որտեղից կարող եք կառավարել ձեր edge-երը, անկախ նրանից դուք վարում եք 1 edge, թե 10։ Creator Studio-ն հնարավորություն է տալիս ձեզ հրապարակել եւ կառավարել ձեր գրառումները, ֆիլտրել, հեռացնել կամ փոփոխել, ուսումնասիրել ձեր նյութերի վիճակագրությունը, լրացուցիչ տեղեկություններ ստանալ ձեր edge-ի հետևորդների մասին, տեսնել թե քանի մարդ է տեսել ձեր նյութերը, քանիսն են հավանել, քանիսը կիսվել եւ այլն։ Creator Studio-ում կարող եք նաև ստուգել ձեր հաղորդագրությունները եւ իհարկե միացնել մոնետիզացիա, եթե ձեր edge-ն ունի այդպիսի հնարավորություն։ YouTube ալիք ունենալու համար նախ անհրաժեշտ է ստեղծել Google account։
Իդեպ Google-ի մասին ավելի շատ ինֆորմացիա ձեզ կտան մեր մյուս բանախոսները՝ Լիլին, Գորը եւ Գևը։ Այդ պատճառով խնդրում ենք բաց չթողնել մեր բոլոր վիդեոդասերը։ Այս քայլից հետո ձեր ալիքը իհարկե կարելի է եւ պետք է դարձնել ավելի պրոֆեսիոնալ։ YouTube-ը ձեզ կառաջարկի պահպանել հենց այն անունը, որով գրանցված է Google-ում։ Դուք ինքներդ եք որոշում գրանցված լինել YouTube-ում հենց ձեր անունով, թե ընտրել որևէ կեղծ անուն կամ ինչ-որ հատուկ հիշվող անուն։ Բայց անկախ նրանից, թե այս տարբերակներից որը կընտրեք, հիշեք, որ շատ կարևոր է, որպեսզի ձեր անունը հեշտ լինի, մարդիկ կարողանան այն հիշել, որպեսզի հետագայում էլ կարողանան փնտրել եւ հեշտությամբ գտնել ձեզ YouTube-ում։ Ալիքի նկարագրության բաժինը YouTube-ի օգտատերերին թույլ կտա հասկանալ, թե հատկապես ինչի մասին է ձեր ալիքը, ինչ նյութեր ու վիդեոներ կարող են գտնել այստեղ։ Եթե շատ անկեղծ, իրականում քչերն են ուշադրություն դարձնում այս հատվածին, բայց իհարկե, եթե ինչ-որ մեկը ցանկանա կարդալ, ապա աշխատեք անել այնպես, որ նա տպավորվի։ Ալիքը բացելուց հետո հասնում ենք ոչ պակաս կարևոր մի փուլի՝ դրա ձևավորումը։ Սա շատ կարևոր է ոչ միայն էսթետիկայի տեսանկյունից, այլ նաև այն նույնպես թույլ կտա շատ բան պատմել ձեր ու ձեր ալիքի մասին։ Այս պատճառով ցանկալի է, որ ձեր գլխանկարը կամ այսպես կոչված շապիկի ֆոտոն ոչ միայն պարզապես գեղեցիկ լինի, այլ նաև մարդկանց թույլ տա հասկանալ, թե ինչի մասին է ձեր ալիքը։ Օրինակ՝ սպորտ, առողջ ապրելակերպ, առողջ բաղադրատոմսեր։ Ալիքի ձևավորումը չի ավարտվում այն բացելուց հետո, վիդեոներ տեղադրելիս նույնպես կարելի է եւ պետք է շարունակել ալիքի ձևավորումը։ Օրինակ, դուք կարող եք ունենալ տարբեր playlist-ներ, որոնք կառանձնացնեն ձեր վիդեոները ըստ թեմաների։ Օրինակ, եթե ձեր ալիքը վերոհիշյալ սպորտի եւ առողջ ապրելակերպի մասին է, դուք կարող եք ունենալ տարբեր playlist-ներ, որոնցից մեկում կլինեն առողջ բաղադրատոմսերը, մեկ այլ playlist-ում կլինեն մարզումներ, երրորդում էլ կլինեն գեղեցկության մասին խորհուրդներ։ Երևի գիտեք, որ հիմա YouTube-ում կարելի է ոչ միայն վիդեոներ տեղադրել, այլ նաև օրինակ ստատուսներ գրել, լուսանկարներ հրապարակել եւ այսպես ասած փոլեր տեղադրել, հայերեն քվեարկություններ։ Այս ամենը կարող եք գտնել community բաժնում։ Ընդ որում այս բաժինը շատ կարևոր է հետևորդների հետ կապը պահելու համար։ Այստեղ մարդիկ կարող են արտահայտել իրենց կարծիքը եւ դուք էլ օրինակ լուսանկարով կարող եք հայտնել, թե երբ եք պատրաստվում տեղադրել հաջորդ վիդեոն։ Ալիքներ բաժնում կարելի է կցել այն ալիքները, որոնք ցանկանում եք, որ ասոցացվեն ձեր ալիքի հետ կամ որ ինչ-որ առումով կապ ունեն ձեզ հետ։ Օրինակ ձեր երկրորդ YouTube ալիքն է այլ թեմատիկայով կամ ձեր ընկերներից մեկի ալիքն է, ում հետ դուք հաճախ միասին վիդեոներ եք փոստում եւ ցանկանում եք, որ ձեր ալիքում երևա նաեւ այն։ Այստեղ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել թամբնեյլների կարեւորությունը։ Հիշում ենք, չէ՞, թամբնեյլը վիդեոյի վրայի գլխավոր նկարն է, այսպես ասած գլխանկարը, որը մենք տեսնում ենք մինչեւ վիդեոյի վրա սեղմելը։ Յութուբերները սովորաբար իրենց թամբնեյլների համար որևէ ոճ են ընտրում եւ փորձում բոլոր թամբնեյլները ստեղծել այդ ոճով։ Սա կարևոր է ոչ միայն այն առումով, որ էսթետիկ տեսանկյունից ավելի հաճելի է դարձնում ձեր ալիքը, այլ նաեւ այդ թամբնեյլները սկսում են ասոցացվել ձեզ հետ եւ օրինակ YouTube-ի առաջարկների էջում այն տեսնելով մարդիկ կարող են հեշտությամբ հասկանալ, որ այդ վիդեոյի հեղինակը հաստատ դուք եք։ Ըստ վիճակագրության մարդիկ ամենաշատը քլիկ են անում այն թամբնեյլներին, որոնց վրա երևում է մարդկային դեմք։ Բայց մի մոռացեք այս դաշտը օգտագործել նաև տեքստերի համար։ Իդեպ, ըստ թամբնեյլների կարելի է առանձնացնել նաև playlist-ների ոճը, այսինքն ամեն playlist-ի համար ունենալ թամբնեյլի առանձին ոճ։ Instagram-ում գրանցվելը նշվածներից թերևս ամենապարզն է, պարզապես պետք է համապատասխան դաշտում լրացնել ձեր տվյալները, կամ էլ եթե ցանկանում եք ձեր Facebook-յան էջի հիման վրա բացել ձեր Instagram-յան էջը, այն ավտոմատ կերպով Facebook-ից կվերցնի ձեր տվյալներն ու այսպես ասած կփոխանցի Instagram։ Իդեպ անկախ նրանից էջը բացել եք Facebook-յան էջի հետ միասին, թե չէ, Instagram-յան ու Facebook-յան էջերը միմյանց կցել կարող եք ցանկացած պահի։ Instagram-ում կա էջերի 3 տեսակ՝ սովորական էջեր, որոնցով կարող եք պարզապես լուսանկարներ տեղադրել հիմնականում ձեր մտերիմների, հարազատների եւ ընկերների համար, բիզնես էջեր, որոնք կարծում եմ բացատրության կարիք չունեն, եւ այսպես կոչված creator էջեր, ստեղծարարների համար էջեր։ Բնականաբար, եթե պատրաստվում եք զբաղվել բլոգինգով, ձեզ համար լավագույնը հենց այս երրորդ տարբերակն է։ Ինչպես բիզնես էջերը, creator էջերը նույնպես ձեզ թույլ կտան հետևել ձեր լսարանին, հետևել վիճակագրությանը, տեսնել թե ինչ տարիքային խմբի մարդիկ են ձեզ հետևում, որ ժամերին են նրանք ակտիվ, ինչպես նաև առանձնացնել ձեր անձնական նամակագրությունը հետևողների կամ գործընկերների ուղարկած նամակներից։ Բայց ի տարբերություն բիզնես էջերի, դուք չեք ունենա որոշ սահմանափակումներ, օրինակ կարող եք հանգիստ օգտվել այն հայտնի երգերից, որոնք բիզնես էջերին արգելված է կիրառել կոմերցիոն նպատակներից ելնելով։ Twitter-ում հաշիվ ստեղծելու համար անհրաժեշտ է ներբեռնել դրա հավելվածը կամ օգտվել դրա վեբ տարբերակից։
Նախ եւ առաջ պետք է ստեղծել ձեր nickname-ը, որը կդառնա դեպի ձեր edge տանող հղման ունիկալ մաս եւ հասանելի կլինի ձեր բոլոր կարդացողներին։ Ապա անհրաժեշտ է ներբեռնել ձեր գլխավոր նկարը եւ ետնանկարը, որից հետո Twitter-ը կառաջարկի ձեզ բազմաթիվ թեմաներ եւ մարդկանց, որոնց դուք կարող եք հետևել։ Telegram-ում նույնպես հնարավոր է բլոգինգով զբաղվել, թեպետ այս հարթակը միայն վերջերս է սկսել զարգանալ։ Telegram-ում հաշիվ բացելու համար պետք է ունենալ գործող հեռախոսահամար եւ անցնել վերիֆիկացիոն փուլ ձեր համարին եկած SMS-ի միջոցով։ Գրանցվելուց հետո կարող եք ստեղծել ձեր ալիքը, ալիքին տալ անուն, ներբեռնել համապատասխան նկար եւ կիսվել այն ձեր ընկերների հետ։ Բնականաբար ձեր ընկերները կստանան արդեն ծանոթում ձեր կատարած յուրաքանչյուր նոր գրառման մասին։ Ինչ է անհրաժեշտ կամավորության մասնակցելու համար, մոտիվացիոն նամակ եւ CV։ Դրանք պետք է կազմված լինեն հստակ, այնտեղ պետք է գրած լինեք ձեր նկարագիրը եւ ձեր հիմնական առանձնահատկությունները որպես անհատ, որով կազմակերպիչները ծրագրերի կարողանան ձեզ ընտրել, որ մասնակցեք կամավորությանը։ Դրանից հետո պետք է կարողանաք գտնել այդ կամավորության հնարավորությունները։ Դա անելու մի քանի տարբերակ կա։ Օրինակ, պետք է ունենաք, չգիտեմ, ծանոթներ կամ գրանցված լինեք տարբեր on-line հարթակներում, որտեղ այդ կամավորության հնարավորությունները կարող են post-վել ու դուք այնտեղից կարող եք գտնել ու դիմել։ Երկրորդ տարբերակ կարող է լինել այն, որ հասարակական տարբեր կազմակերպությունների անդամ լինեք ու մասնակցեք դրանց կազմակերպած կամավորության ծրագրերին։ Մի այլ տարբերակ է նաև համալսարանում հրապարակվող կամավորական ծրագրերին ակտիվ հետևելը ու ցանկության եւ հնարավորության դեպքում դիմելը ու մասնակցելը։ Կամավորական ծրագրերի մասնակցելը առավելությունն է այն առումով, որ դուք շատ քիչ եք գումար ծախսում, բայց կարողանում եք օգտագործել շատ լայն հնարավորություններ, որովհետև հիմնականում այդտեղ հիմա էլ արդեն նոր օրենք է դուրս եկել, եթե չեմ սխալվում, որով կառավարությունը ճանապարհածախսի փոխհատուցում է իրականացնում կամավորության ծրագրի մասնակիցների համար, ուստի ավելի լայն են հնարավորությունները, քան առաջ էր, եւ կարող եք ճանապարհածախսի մասին էլ չմտածել, ուղղակի մի փոքր գումար ունենալ ձեր ճանապարհի ծախսերը հոգալու համար, առաջին անհրաժեշտության ու վերջ մասնակցել այն ծրագրին, որին ցանկանում եք։ Ինչ է մոտիվացիոն նամակը եւ ինչ է CV-ն։ CV-ում նկարագրված է ձեր կյանքը հակիրճ, թե դուք ով եք, ինչ կրթություն ունեք, ինչ աշխատանք եք կատարել եւ որտեղ եք ապրում, քանի տարեկան եք եւ այլն։ Իսկ մոտիվացիոն նամակում դուք ինչ որ սահմաններում բառերի, կլինի 500 բառ, կլինի 250 բառ, կախված պրոյեկտի պահանջներից, նկարագրում եք, թե դուք ինչու եք մոտիվացված մասնակցելու այս պրոյեկտին, ինչ կտա ձեզ այդ պրոյեկտը, դուք ինչ կտաք այս պրոյեկտին եւ ինչպես կարող եք այս պրոյեկտի արդյունքները հետագայում իմպլեմենտացնել եւ ձեր կյանքում եւ ձեր սոցիումի համար, ինչ որ լավ բան իրականացնելու համար։ Ու մոտիվացիոն նամակ ու CV ճիշտ կազմելու հարցում ձեզ կօգնի այս կազմակերպությունը, որի տվյալները կարող եք գտնել վիդեոյի վերջում։ Եղեք ակտիվ, դիմեք շատ ծրագրերի, իրականացրեք կամավորական մեծ գործունեություն եւ օգտվեք այդ հնարավորությունից դեռևս դպրոցական տարիքից սկսած, մի սպասեք ընդունվելու համալսարան եւ հետո նոր այդ ծրագրերին դիմելու կամ Երևան գալու նոր դիմելու մարզերից սկսեք, դա ձեզ շատ կօգնի, որպեսզի հետո նաեւ ճիշտ մասնագիտություն ընտրեք ու հասկանաք, թե կյանքում ձեզ ինչ է պետք ու ձեզ գտնեք շատ արագ։ YouTube-ում այս պահին ամենաշատ դիտումն ունեցող տեսահոլովակը դա մանկական Baby Shark երգի տեսահոլովակն է։ Ընդ որում այն առաջին վիդեոն է YouTube-ում, որը հատել է 10 միլիարդ դիտման սահմանը։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Facebook-յան օգտատերերի շուրջ 9%-ը fake հաշիվներ են, ինչը նշանակում է ավելի քան 83 միլիոն կեղծ օգտատերեր։ Միայն նախորդ տարվա ընթացքում ավելի քան 300 միլիարդ PDF ֆայլ է ստեղծվել Adobe-ի միջոցով։ Զարմանալի է, բայց Telegram-ն իր ամբողջ պատմության ընթացքում չի օգտագործել որևէ գումար սեփական գովազդի համար։ Չնայած այս հանգամանքին, Telegram-ից այսօր օգտվում է ավելի քան 550 միլիոն մարդ։ Պարզվում է YouTube բառը Google-ում ամենաշատ ընտրված բառն է։ Միայն 1 տարվա ընթացքում այն Google-ում որոնվել է ավելի քան 1 միլիարդ 225 միլիոն անգամ։ Ըստ որոշ հետազոտական տվյալների, ինտերնետ օգտատերը օրական 7 ժամ օգտվում է համացանցից։ 2014 թվականի փետրվարի 19-ին Facebook-ը հայտարարեց, որ գնել է WhatsApp-ը 19 միլիարդ դոլարով։ Կարծում եմ կհամաձայնեք, որ հաջող գնում էր հաշվի առնելով, որ այս պահին գրեթե բոլորս ունենք այս մեսենջերը մեր հեռախոսներում։